Էջմիածնի Սուրբ Հռիփսիմե վանքի վանահոր Տեր Մաթեոս Վարդապետ Պողոսյանի համայնքի անդամներն են։ Բոլորն էլ Հռիփսիմե անունն են կրում եւ իրենց անվանատու եկեղեցում են մասնակցում, ծիսական տարբեր արարողություններին ու միջոցառումներին նաեւ օգնում վանահորը ինչով կարողանում են։ Հռիփսիմե անունն այսօր էլ մեծ տարածում ունի, պատմությունից նահատակ կույսի կյանքին ու վարքին ծանոթանալով շատերն են այս անունը տալիս իրենց զավակներին։ Ես շնորհակալ եմ իմ ծնողներին, որ անունս Հռիփսիմե են դրել։ Որովհետև վստահ եմ, որ Սուրբի բարեխոսությունը շատ կարևոր է անձի համար։ Իմ ծնողներն էլ իրենց նախնիների օրինակին հետևելով Սրբի մոտակա օրերին դրել են տվյալ Սրբի անունով իմ անունը։ Նաև տատիկիս անունն էլ եղել է Հռիփսիմե։ Իրենք էլ, քանի որ այդպես էին առաջնորդվել, դրա համար Հռիփսիմե են դրել։ Թե տատիկս էր հավատում Սրբի բարեխոսությանը, թե ես եմ հավատում։ Ինչպես բոլոր վանքերը, այս սրբավայրը ևս իր ուխտի օրն ունի։ Այս տարի այն կնշվի երկու շաբթի, հունիսի 16-ին։ Հռիփսիմեն 37 քրիստոնյա կույսերից մեկն էր, որ Գայանե մայրապետի հետ Դիոկլետիանոս կայսեր օրոք հալածանքներից փախչելով եկել է Հայաստան։ Պատմիչները նկարագրում են, ինչպես է գեղեցկուհին մերժել հայոց տրթատ արքայի սերը և հավատակից մյուս կույսերի հետ նահատակվել։ Նրանց նշխարները հավաքել և հողին է հանձնել Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, ապա այդ վայրերում վկայարաններ կառուցել։ Հռիփսիմեն, Գայանեն, Շողոկաթը և էլի շատ կույսեր իրենց զոհել են հանուն սրբության և մենք շատ բան ունենք իրենցից սովորելու։ Ավակ շաբաթից հետո մեր եկեղեցու ամենատոնական շաբաթն է Հռիփսիմյանց շաբաթը։ Բոլոր սուրբերի մասունքները բերվում են եկեղեցի տվյալ սրբի տոնի օրը։ Եվ բոլոր հավատացող քրիստոնյաները գալիս են խոնարհվելու, որովհետև իրենց հետ առնչվող որևէ մասունք սրբագործ զորություն ունի։ Մասնավորաբար մեր աղջիկները, մայրերը, կանայք, որպես օրինակ իրենց, պիտի ունենան Սուրբ Հռիփսիմե կույսին, որպես կերպար կնոջ վեհության, գեղեցկության, կանացիության և իր սկզբունքների ու հավատքի մեջ անկոտրում։ Սրբուհու աճը մեր եկեղեցում մեծագույն գանձերից է, պահվում է Ալեք և Մարի Մանուկյան գանձատանը։ Այն ամեն տարի դուրս է բերվում Հռիփսիմյանց կույսերի հիշատակության օրը և իր օրհնությունը բաշխում հավատացյալներին։ Հունիսի 16-ին մասնակցեք տոնական պատարագին ու արժանացեք մասունքից բխող զորությանը։ Հռիփսիմյանց, Գայանյանց, Սուրբ Գրիգոր Լուսավորչի ելնի վիրապ տոներին կմասնակցեն նաև աշխարհասփյուռ թեմերից մայրաթոր Սուրբ Էջմիածին ժամանած միաբանները։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։